ճիշտ այսօր խոսենք քաղաքացու կերպարի, քաղաքացիական հասարակության, ընդհանրապես այդ տեսանկյունից ինչի է դա մեզ պետք ամենակարևորը։ Մենք փորձենք հասկանալ ընդհանրապես դա մեզ պետք է թե չէ։ Քաղաքացիությունը դա մասնագիտություն չի, բայց ինքը շատ կարևոր մի բան է, ինքը համարյա մասնագիտության պես է, այսինքն ինքը մի բան է դիրքորոշում է մարդու, ցանկացած մարդու, որը որ քեզ թույլ է տալիս այլ տեսանկյունից նայել կյանքին ու այլ տեսանկյունից վերաիմաստավորել ու ընդհանրապես իմաստավորել խնդիրները։ Որպեսզի մարդը դառնա քաղաքացի եւ քաղաքացիական հասարակությունը գործի, ինչ պետքա տեղի ունենա, ինչ փոփոխություն պետքա տեղի ունենա կատարվի հասարակության մեջ։ Նայեք, ես տվել եմ իշխանություն հասարակություն կապ եւ հետո տվել եմ հասարակություն իշխանություն կապ։ Ինչի եմ ես սրանց տեղերը փոխել։ Տեղերը փոխել եմ, որպեսզի մենք հասկանանք, որ դրանք տարբեր են գործառութային տեսանկյունից։ Նայեք, իշխանությունը հասարակության հետ ձգտում է հարաբերվել ուղղահայական վերևից ներքև։ Ինքը գալիս է, մի հատ էլ փող կապ է կապում, եթե շատ է իրան կարևոր ու բան իշխանավոր զգում, որ ազդեցություն թողի մյուսի վրա, չէ, պիջակ է ակնում, կոստյում է ակնում, գալիս է, կանգնում է կարևոր դեմքով, ասում է, այս գործը պետք է անեք։ Ու ինչի է ինքը ասում, որովհետև ես եմ գտնում ճիշտը էտա, ճիշտը, ճիշտը, որ ես ձեզ ասեմ, ինչ պետք անեք, իսկ ինչ պետք է չանեք։ Եթե հասարակությունը կազմված չի քաղաքացիներից, ինքը իշխանության ասածը հլու հնազանդ վերցնում ու կատարում է։ Ոստիկանը քաղաքացիական նախաձեռնություններից էին խոսում, Երևանում Մաշտոցի պուրակ կա, երևի ով որ Երևանում եղել է գիտեք, այդ փոքրիկ կանաչապատ տարածքան, որը տարոն մարդկան երբ որ քաղաքապետ է, փորձեցին այդ պուրակը քանդել և սարքել բետոնե բուտիկներ, որտեղ պետք է առևտուր անեին, մի քանի ջահել ասենք, դուրս եկան, ասեցին ինչ է այգին քանդում, այդտեղ մարդիկ հանգստանում են, գալիս են զբոսնում են, կանաչապատ տարածքա վերջը քաղաքի օդն է մաքրում, ինչքան կարելի է ծառերը կտրել, հա? Ու այդ պաշտոնյան, որ եկել էր քաղաքապետարանի, որ այդ տարածքը պետք է փոխի, դիմացը հայտնվեց քաղաքացի, մարդ, ջահել մարդ, տեսեք, ես իշխանություն է, եկել ասում է, այս սենց պետք է լինի, իշխանություն հասարակություն կապն է, ինքը ձգտում է ուղղահայության, այսինքն վերևից ներքևի, բայց երբ որ հայտնվում է քաղաքացին, հարաբերությունը փոխում է հասարակություն իշխանության, այսինքն ինքը կապը վերևից ներքևից շուռ է տալիս հորիզոնական, կանգնեց իշխանավորի դեմը ջահել տղա, որը ոչ պաշտոն ունի, ոչ չգիտեմ ոստիկանությունում է, ոչ ազգային անվտանգությունում բարեկամ ունի, ոչ էլ ոնց որ ասում են 6-7 Շիստոյաձելում բարեկամ ունի, ոչ մի բան չի, հա, ինքը Հայաստանի Հանրապետության քաղաքացի է, կանգնեց այդ քաղաքապետան իշխանավորի դեմ, ասեց, այս այգին բետոնից բուտկաներ չպետք է լինեն, ասեց, ոնց թե, հա, ասեց, որովհետև ես իմ քաղաքն է, հա, ես ոնց գտնում եմ, ինձև պետք է լինի ինքը, ինքը ասում է, ես ես քաղաքը տենում եմ կանաչ, տենում եմ այգիով, այսինքն տեսեք հայացքների տարբերությունն է, հայացքների տարբերությունը ինչ է, հայացքների տարբերություն առաջանում է, երբ որ մարդը ունի սեփական տեսանկյուն, երբ որ մարդը չունի սեփական տեսանկյուն, իրան ինչ ասում են, ինքը հետ էլ անում է, իրան գալիս է իշխանավորն ասում, ասում պետք է առևտուր անենք, ինքն էլ գլուխը կախս իրան ասում է, հա, ոնց ասես, նենց է կանենք, ցավը տե տանեմ, այսինքն նայեք երեխեք, հասարակություն իշխանություն կապը ինքը առաջանում է ու որակական փոփոխություն է բերում հասարակության մեջ ու հասարակությունը ինքը վերածում քաղաքացիականի, բայց այս կապը հնարավոր է դառնա փոխվի ուղղահայացից հորիզոնական, եթե հայտնվում է քաղաքացին, երրորդ կետը, որը որպես առանցքային դերակատար, տեսեք գրված է, իշխանություն հասարակություն հարաբերությունները ինքը դարձնում է հորիզոնական։
իշխանությունը գտնվում է պետական կառույցներում եւ որ մարդը ինքը չի իր մեջ իր իշխանությունը ստեղծում եւ ինքը շատ հեշտությամբ իր ներսի իշխանությունը տալիս է ուրիշին բայց հայտնի փիլիսոփա կա բոլոր դեր լսել եք Ֆրիդրիխ Նիցշեն գերմանացի ինքը ասում է իշխանությունը դա կետային ֆենոմեն է Եվ ամեն մի կետը դա ամեն մի առանձին վերստաց մարդն է։ Բայց ո՞նց է մարդու մեջ առաջանում իշխանություն, երբ որ մարդը ինքը իր մեջ զարգացնում է այն ունակությունը, որը որ ինքը կարող է տեսանկյուն ունենա։ Հենց մարդը ինքը ունենում է սեփական տեսանկյուն, ինքը ունենում է իշխանություն։ Այդ ժամանակ նրանք, ովքեր որ գտնվում են պետական իշխանության, իրանք ստիպված են այդ մարդու հետ հարաբերվել արդեն հավասարի։ Իսկ երբ որ դու քո մեջ չես ստեղծում իշխանություն, Իշխանությունը կուտակվում է մենակ վերևում, պետական ինստիտուտում։ Եվ այն ժամանակ արդեն սահմանը հենց գծված է մարդու մեջ ու իշխանության։ Այդտեղ սահմանաբաժանն է։ Ինչ ավտորիտար տիպ է անհատի։ Ավտորիտար տիպ է անհատի։ Շատ պարզ եմ ասում, այն տիպն է, ով որ ուզում է, որ հայտ միշտ լինի մեկը, ով որ իրան կասի, թե որ նա ճիշտ է այս կյանքում։ Ու նաև ունենա մեկին, ում որ ինքը նույն բանը կասի։ Այսինքն սա մի տիպ է անհատի, որը որ ըստ էության չի ձգտում ունենալ սեփական տեսանկյունը։ Հայտնի սոցիալական հոգեբան կա Էրիխ Ֆրոմը անունն։ Ինքը ունի մի շատ հետաքրքիր գիրք, կոչվում է «Փախուստ ազատությունից»։ Ինքը ասում է, երբ որ այս տիպի մարդուն դու տալիս ես ազատություն, ինքը փախնում է այդ ազատությունից ու գտնում է մի ուրիշ մարդ, որպեսզի իր գլխին տեր լինի։ Այո, որովհետև ինչի է ինքը փախնում։ Որտեղ թվում է, թե ինքը մինչև ազատ լինելը ձգտում է ազատության, բայց հենց տալիս է ազատության, ինքը կանգնում է այդ իր համար մի հատ սարսափելի խնդրի առաջ, որ պետք է որոշի, որն է ճիշտը, որը սխալը այս կյանքում, ոնց որոշում կայացնեմ, ինչ որոշեմ, վերջը ինքը փախնում է դրանից, գնում է մեկին ասում է, գիտես, դու որոշի, ես իմ համար հանգիստ, գնամ իմ գործարանին կամ գործի, ասենք, գործը անեմ, կամ տուն քնեմ, դու էլ որոշի։ Որպեսի անհատի մեջ այդ փոփոխությունը լինի երեխեք, շատ մեծ դեր ունի կրթական համակարգը։ Մեզ եթե հիշում եք, անընդհատ զսպում էին, որ մենք պատերազմող երկիր ենք եւ չի կարելի բողոքել։ Այո։ Բայց պարզվեց, որ բողոքելու դեպքում մենք հենց պատերազմող երկիր որպես պետքա բողոքեինք, պետքա պայքարեինք, որպեսզի մեր հասարակության զարգացման այդ հնարավորությունները ավտորիտարիզմը չկաշկանդեր, որովհետեւ եթե չլիներ այդ ավտորիտարիզմը, մենք իրոք կունենայինք շատ լավ հագեցած բանակ։ Պարտությունից հետո Մարդիկ սկսեցին խոսալ, որ դրա պատճառը ժողովրդավարությունն է։ Դա շատ մանիպուլյատիվ մոտեցում է, որովհետև իրենք ինչ ասեն, ասին, այ եթե 2018 թվի հեղափոխությունը չլներ, կլիներ ուժեղ ձեռք, որը որ թույլ չէ տա, որ բանակը պարտվեր։ Համերաշխությունը ինչ է երեխեք։ Համերաշխությունը, եթե փոխենք մի չազգային տերմինի, այդ solidarity-ն է։ Սոլիդարություն, այսինքն ինքը մարդկանց փոխհարաբերվելու մի ձև է, երբ որ մարդիկ համաձայնվում են ինչ-որ մի հարցի շուրջ եւ այդ համաձայնությունը կայացնելու ձևն է։ Հա, ոնց ենք մենք համաձայնվում։ Որովհետեւ կարող է համաձայնությունները շատ տարբեր ձևերով են կայացում, բայց խոշոր ձևով երկու տեսակի համաձայնության մեխանիզմ կա։ Երբ որ գալիս է մեկը, ասում է մի բան, մյուսները գլուխները կախ տմտմբացնում են ու համաձայնվում են։ Ու բոլորը թվում է, թե համաձայնվեցին, բայց բոլորը ոչ թե իրար հետ համաձայնվեցին, տեսեք, այստեղ առանցքային բառ է, ոչ թե իրար հետ, այլ համաձայնվեցին իրանց գլխին կանգնած, չէ, այդ տիրոջ հետ, ով որ գիտի ճիշտը ո՞րն է, իսկ իրանք իրանց նեղություն չեն տալիս, որ հասկանան, վերլուծեն, քննարկեն, քննադատորեն մի հատ այդ ճշտին մոտենան, թե այդ ճիշտը ճիշտ է, թե սխալա, բոլորիս տեսանկյունից ու համաձայնվում են։ Համաձայնվում են, մեկ էլ ընկնում են կրակը, որովհետև
Պարզվում է, որ գյուղապետը իր շահերից է եկել այդ ժողովն արել ու իր շահերն է իր ասում, իսկ մնացածը դրանից ոչ մի օգուտ չեն ստանում, հետո սկսում են իրար մեջ բողոքել, դժգոհել, որովհետև դուք մեխանիկորեն եք համերաշխության գալիս, իսկ մեխանիկորեն եք գալիս, որովհետև մեխանիկորեն հայտնվել եք այդ խմբի մեջ, իսկ ոնց եք մեխանիկորեն հայտնվել, որովհետև ծնվել եք այդ ընտանիքում, ծնվել եք այդ գյուղում, այսինքն ձեր կամքից անկախ առանց անհատական այո ձեր որոշման դուք հայտնվել եք մի խմբի մեջ, որի դուք պետք է համերաշխ լինեք, որովհետև այնտեղ ձեր եղբայրն է, քույրն է, հորեղբայրն է, քեռին է, հարևանն է, հարազատներն են, ինքը վատ բան չի, ինքը շատ լավ բան է, երբ որ ինքը գործում ու պահպանվում է զուտ բարեկամական կապերի մեջ, բայց երբ որ մեխանիկական համերաշխությունը բարեկամական ազգակցական կյանքից դուրս է գալիս, մտնում է պետական կյանք, ինքը սկսում է ավիրել պետությունը, որովհետև ազգային ժողովում հայտնում է մեկը, ով որ իմ ախպերն է, նախարարությունում հայտնում է մեկը, ով որ իմ հորքուրի տղեն է, այս հասարակության մոդելը սկսում է փոխվել, երբ որ օրգանական երևույթներ են ի հայտ գալիս, օրգանականը գիտեք ո՞րն է, օրգանականը այն է, երբ որ ես գնում եմ իմ գործին, կանչում եմ վարպետ, որ գա իմ տունը վերանորոգի, ոչ թե բոլոր ազգակիցներով հավաքվում ենք այդ գործն ենք անում, հա, այսինքն ինչի է այս օրգանականը կարևոր երեխեք, որովհետև ինքը օրգանիզմի պես է աշխատում, այս օրգանական համերաշխությունը առաջանում, երբ որ հասարակության մեջ առաջանում են շատ տարբերություններ, բայց ամեն մի տարբերությունը ոչ թե խանգարում է ու դեմ է դուրս գալիս մյուս տարբերությանը, այլ այդ տարբեր բաները գտնում են մի ձև, որը որ իրանց միավորում է ու կազմակերպում է իրանց տարբեր աշխատանքը, ինչի եմ ես սա ասում, որովհետև այդ տարբերություններն է, որ առաջացնում է կառավարման բարդ մեխանիզմ ունենալու անհրաժեշտություն, իսկ կառավարման բարդ մեխանիզմը դա հենց ժողովրդավարական մեխանիզմն է, իսկ ինչի է դա ավելի արդյունավետ, տեսեք եկանք մոտեցանք խնդրին, եթե մենք ուզում ենք ունենանք ավելի ուժեղ կառավարման սիստեմ, որ այդ շատ տարբերությունները կարողանա կառավարելի պահի, թե չէ ինքը չի կարող կառավարելի պահի, պետք է ստեղծել շարժուն էլիտաներ, այսինքն այլևս չի կարող այն փակ թագավորական էլիտան, որը որ ասենք պապուց պապ ինքը ստացել է այդ կոչումը, ինքը կառավարի այդ հասարակությանը, պետք է որպեսզի այդտեղ հայտնվեն մարդիկ, ովքեր որ լավագույններն են այդ հասարակության մեջ, ամենալավ կրթությունն ունեն, ամենալավն են հասկանում կառավարելուց, ամենալավ հոգեբաններն են, ամենալավ ռետորներն են եւ այլ եւ այլ, իսկ ոնց է հնարավոր է տանել ընտրության միջոցով, դրա համար արևմտյան այդ ժողովրդավարությունները, երբ որ իրանք կանգնեցին այդ խնդրի առաջ, ստեղծեցին ընտրական մեխանիզմ, ընտրական մեխանիզմը ընդամենը ներքևից վերև լավագույններին ընտրելու, ջոկելու, ոնց որ ասած վերև բարձրացնելու ու մեր գլխին դնելու այդ մեխանիզմն է, դնելու մեր գլխին կոպիտ եմ ասում, բայց դա մեզ պետք է, որպեսզի մենք կարողանանք մեր հասարակությունը արդյունավետ կառավարենք, իսկ ինչ է նշանակում արդյունավետ կառավարել, արդյունավետ կառավարել նշանակում է լավագույնս օգտագործել մեր պոտենցիալը, մեր մարդկային պոտենցիալը, բայց մինչև օգտագործելը պետք է նաև իրան բացահայտել, պետք է գտնենք լավերին, իսկ դրա համար հնարավորություն է պետք տալ մարդկանց, իսկ դրա համար պետք է ստեղծել էլի ժողովրդավարական համակարգ, որովհետև ժողովրդավարական համակարգն է, որ մարդկանց տալիս է հավասար հնարավորություն մրցակցելու, ինչ է այդ, տալիս է ամենա հերու մեր գյուղում ապրող երիտասարդին, որ ինքը իր մեջ բացահայտի արդյոք ինքը լավ սպորտսմեն է, լավ երաժիշտ է, լավ բարձր տեխնոլոգիայի մասնագետ է, լավ մաթեմատիկոս է, թե մի ուրիշ բան, բայց այսօրվա մեր համակարգը այդ չի թույլ տալիս մեզ, եւ մենք շատ ասենք լավ կադրեր կարող եւ կոցնում ենք, ով որ ապրելով իր գյուղում մի օր հիասթափվում է ու վերակենում իր հորողբոր հետ գնում է խոպան, ու Ռուսաստաններում ինչ որ մի գործի մեջ է մտնում, դառնում է լավ ասֆալտանող, բայց կարող մենք կոցնում ենք շատ լավ ինժիներ, կամ կոցնում ենք շատ լավ, չգիտես, մի ուրիշ լավ մասնագետ, չէ՞, այսինքն այդ կառավարման համակարգն է, որ տենում եք, որ երբ որ չկա, հասարակությունը սկսում է իր ռեսուրսները պարզունակացնել, եթե դուք ինքներդ չմասնակցեք, չազդեք ձեր կյանքին, մեր կյանքին, ոչինչ չի փոխվի։